հարազատ իմ ժողովուրդ, ժամանակն է օգտագործելու սալոր։ Եւ եթե դուք օգտագործեք օրը 2-ից 3 հատ, իհարկե, սալոր, այն կարգավորում է ձեր ամբողջ օրգան համակարգերի, այն կարգավորում է նաեւ ձեր ստամոքսաղիքային տրակտը, ամեն օր ստիպելով, որ այն գործեք։ Պատկերացնում եք, ընդամենը այսպիսի մի սալորը ինչպիսի հրաշք է առաջացնում ձեր օրգանիզմում։ Այն վիտամինների, միկրոէլեմենտների եւ ամենակարևորը հակաօքսիդանտներ է պարունակում, այսինքն դա այն է, որ թույլ չի տալիս, որ ձեր օրգանիզմում լինեն, շատանան ուռուցքային բջիջները կամ ծանր մետաղները եւ օրգանիզմից հեռացնում է, սիրելիներս, նաեւ խթանում է ձեր աղեստամոքսային տրակտի աշխատանքը, սրտի աշխատանքը հրաշալի է դարձնում։ Իհարկե, եթե ունեք խնդիր լյարդի հետ կապված, աղեստամոքսային տրակտի հետ կապված, որովհետև մեկը մեկի հետ այն պետք է ճիշտ կատարվի, որպեսզի աղիները նորմալ գործի, ապա անպայման կատարեք որովայնի սոնոգրաֆիա, 3000 դրամ մոծելով դուք տեսնում եք ինչպիսի վիճակ է, եւ անպայման նաեւ հետազոտեք ստամոքսում հելիկոբակտերը։ Սիրելի իմ ժողովուրդ, եթե ուտում եք ու լինում է վրթնածություն, գազարտադրություն, անպայման դիմել բժշկի, զանգահարեք 010 500 560, որովհետև անալիզների եւ հետազոտությունների շնորհիվ մենք դա կկարգավորենք։ Ասեմ նաեւ, հրաշալի է այն բոլոր հատապտուղներն ու բանջարեղենները, որոնք ունեն մուգ կապույտ կամ սև գույն։ Բոլորս գիտենք, դա իհարկե մոշտ է, դա մեր սալորն է, ինչը որ ունեք։